Խաղարում Իվոնան Ազարյան լրագրող ձեզ հետ խոսում։ Այո։ Պարոն Արզանյան, հայտնի է, որ նոյեմբերի 10-ին ստորագրված հայտնի համաձայնագրի շրջանակներում, ինչպես Սյունիքի մի քանի գյուղեր, այնպես էլ ձեր համայնքը ըստեղության սահմանամերձ է դարձել։ Ուզում ենք իմանալ, ինչ իրավիճակ է այդտեղ, ինչպիսի այսպես շարժեր են նկատվում։ Տարածությունը, պարոն Արզանյան, որքան տարածության վրա են այս պահին ադրբեջանցիները ձեր համայնքից։ Այսինքն այս պահին այդ սահմանազատումը դեռ չի իրականացվում։ Այս պահին այդքան չեմ մոտիկացել, բայց եթե ասում են նախկին սովետական միության տարածքում են լինելու, մոտավորապես 600 մետր է լինելու։ Տեսեք, պարոն Ազանյան, օրինակ Արավուս համայնքի համայնքապետը պարոն Հովսեփյանը նշում է, որ իրենք ջոկատ են կազմել և իրենք են ըստեղության իրենց համայնքի սահմանները պաշտպանում։ Խնձորեսկում նման խնդիր այս պահին կա։ Խնձորեսկում էլի նույն ձևին եղել է, բայց ուղղակի այսօրվանից երևի զորք կպահի էլի, այսօրվանից փոխում է։ Այսինքն կանոնավոր զորք են ուղարկել։ Այո։ Այսինքն ըստեղության այն պահանջը, որոնք որ համայնքապետները առաջ էին քաշում, որ զորքի խնդիր կա, որ գյուղացիներն են պահում սահմանները, այսինքն լսելի դարձավ։ Եթե համայնքապետը ինչ ասել է, մեկը ես չեմ մանում, թե պահել են, կամավորներն էլ են պահել, ջոկատներ էլ են եղել։ Դուք ինքներդ մենք էլ ենք պարտավոր, որ լինենք, մենք էլ ենք եղել, մեր պարտականությունն է, մեր հայրենի ինքնապետի պաշտպանեինք։ Պարոն Արզանյան, դուք ինքներդ բանակցությունների դուրս եկել եք ադրբեջանցիների հետ, ինչպես մնացած համայնքներում օրինակ։ Ճիշտ ասած, ես կողմը մի քիչ մեռնող եմ մոտիկանում երևի, մի քիչ հեռվեին, Արավուսի կողմը երևի շատ մոտիկ է, որտեղ հնարավոր ձորը տվել են, արդեն ամենակ գալիս են իրար դիրքը կայնում են։ Ես կողմի վրա էլ այդքան չեմ մոտիկացել, մեռնող եմ մոտիկանում, այս որ ասեմ, այս մոտիկացել են ինչ-որ մեզ բայց նշեցիք, որ 500-600 մետր հեռավորության վրա են, այսինքն ակնհայտ տեսնում եք նրանց շարժը։ Եթե ասում եմ նախկին սովետական միության տարածքն են բազում, նախկին դիրքերը դրեին ասում, դե լինելու է մոտավորապես 500-600 մետր, որը վտանգա, վտանգա, մեզ ոչ կա, տարածքների խնդիր ունեք, մեզ էլ ունեիք վազակալացող տարածք, վարել էինք, կրունգար եք ցանել, մնացել ալերի իրանց ձեռը, սյոտակի վնաս կա, մեզ չի, ոչ կա։
Այսինքն, պարոն Արզանյան, ըստ էության դեռ սահմանազատումը փաստացի չի արվել, բայց իրենք արդեն տեղակայվել են այդ տարածքներում, որոնք ըստ էության վարձակալված տարածքներ էին, սեփական հողատարածքներ էին։ Հարավային տարածքում վարձակալված տարածքներ են։ Ահա։ Մեր կողմը վարձակալված տարածք է։ Ունեիք Ազուտի տարածքում, ունեիք Իշխանազորի տարածքում, ունեիք Կուբատլուի տարածքում, Որջուլու, Ջիջուլու, տարբեր տարածքներում մարդիկ վարձակալված ունեին, հողատարածք ունեին։ Այսօր մնացել է ցանապարհում են, ցանել են մարդիկ, ծածկեր են արել, լուրջ վնասներ են կրել։ Լուրջ վնասներ են կրել, արոտավայրեր ունեին վարձակալված 25 տարով, այսօր անասունները ինչու պետք է իրանք պարեն, ծնեվը խոցում են, իրանց խոտը մնացել է այդ տարածքում, չեն հասցրել հանեն։ Լուրջ խնդիրներ շատ կան, լուրջ խնդիրներ շատ կան։ Լուրջ խնդիրներ և ըստ էության բազում անորոշություններ, փաստորեն։ Անորոշություններ էլ կա, դե շատ բաներ չգիտեք, դրա համար սենց ասեմ, դրս ես բաներ կա, որ մենք չգիտեք, որոշումներ կարացնենք, շատ սխալա։ Եթե մի բանը հլավերշնական լուծում չի տվել, ժամանակի շուտ ինչ-որ մի բան ասես, դա շատ սխալա էլի։ Բայց չասեք էլ, պարոն Արզանյան, հնարավոր է մի օր Բերձորի բնակիչների նման, ասեմ, որ 24 ժամվա ընթացքում կամ Քարվաճարի բնակիչների նման, որ 24 ժամվա ընթացքում պետք է տարհանվեն։ Դե շատ դժվար այսօր մի հարցը, իսկ որպես սյունեցի ամեն դեպքում դուք վտանգ տեսնում եք հարավային դարպասներին մոտենալու, Հայաստանի Հանրապետության հարավային դարպասներին մոտենալու վտանգ տեսնում եք այս պահին։ Վտանգը միշտ էլ կա, վտանգը միշտ էլ կա։ Վտանգված են Հայաստանի Հանրապետության հարավային դարպասները այսօր։ Դե, եթե ունեցել եք զոհեր մեր կողմից և Ադրբեջանի կողմից, սյոտակի կա չեն կարա մորանակ, եթե իմ ընկերս կա զովը, իմ հարևանս կա զովը, ես չեմ կարա, այդ իմ օրգանամ, չէ։ Նույն էլ հակառակ կողմը, սյոտակի վտանգ կա, չէ։ Ես իմ կարծիք սա էդի, որ մենք չենք կարա մորգանանք, պետի մոտորապես պետի մեկ սերում, մի սերում տանցնի, որպեսի հաջորդ սերունդները ինչ-որ չափով մոռանան։ Մենք տեսել ենք պատերազմ, մենք տեսել ենք մեր բարեկամներ, ընկերներ, հարևանների զոհվել են, մենք ոնց ուզում են չենք կարող մոռանալ, նույնը մեր հակառակորդը չի կարող մոռանալ։ Վտանգա, դա ինչ-որ վտանգ չի։ Լավ, շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Արզանյան, շնորհակալ եմ։ Stay tuned.